Մարտի 14-ի առավոտյան ոստիկանության Մալաթիայի բաժնում հաղորդում ստացվեց, որ մայրաքաղաքի Ռոմանոս Մելիքյան և Տիչինայի փողոցների խաչմերուկում մի տղամարդ փակել է մի տաքսի ավտոմեքենայի դիմացը, վիճել ուղևորուհու հետ, ապա կրակել նրա ուղությամբ, հետո էլ իր վրա։ Մարմնական վնասվածքներ ստացած կինն ու տղամարդը, որոնք նախկին ամուսիններ են, տեղափոխվել են Աստղիկ բժշկական կենտրոն։ Ազանգին արագարձագանքած Մալաթիայի ոստիկանները տեղում իրականացրած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզեցին, որ 42-ամյա մերձավանցի հարկադրաբար կանգնեցրել է տաքսին, իջեցրել է նախկին կնոջը, վիճել հետը, ապա նոր կրակոցներ արձակել։ Դեպքի վայրի զննության պատրճանակը հայտնաբերվել է, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։